Ինչպես ստուգել, արդյոք ճիշտ է կատարվել հանման գործողությունը։ Եկեք հիշենք, թե ինչպես են միմյանց հետ կապված նվազելին, հանելին և տարբերությունը։ Եթե տարբերությանը գումարում ենք հանելին, ապա ստանում ենք նվազելին։ Իսկ եթե նվազելիից հանենք տարբերությունը, ստանում ենք հանելին։ Ասվածից հետևում է, որ հանման գործողությունը կարելի է ստուգել և գումարումով, և հանումով։ Օրինակ, 18-ից հանած 6 հավասար է 12-ի։ Եկեք ստուգենք ու պարզենք, արդյոք ճիշտ ենք հանել 18-ից 6 թիվը։ Ստուգումը կատարենք գումարումով։ Անհրաժեշտ է տարբերությանը 12-ին գումարել հանելին՝ 6-ը։ Ստանում ենք 18, որը նվազելին է։ Ուրեմն 18 և 6 թվերի տարբերությունը ճիշտ ենք հաշվել։ Իսկ հիմա հանման գործողությունը ստուգենք երկրորդ եղանակով՝ հանումով։ Նվազելիից 18-ից հանենք տարբերությունը՝ 12-ը։ Ստանում ենք 6, որը հանելին է։ Ուրեմն 18 և 6 թվերի տարբերությունը ճիշտ ենք հաշվել։ Հիշիր, որպեսզի ստուգենք, արդյոք ճիշտ է կատարվել հանման գործողությունը, պետք է քայլ առաջին՝ տարբերությանը գումարել հանելին։ Քայլ երկրորդ։ Եթե գումարը համընկնում է նվազելիի հետ, ուրեմն հանման գործողությունը ճիշտ է կատարվել։ Կամ նվազելիից հանել տարբերությունը։ Եթե ստացված տարբերությունը համընկնում է հանելիի հետ, ուրեմն հանման գործողությունը ճիշտ է կատարվել։